Մայիսի 22-ին հանրակրթական դպրոցներում կհնչի վերջին զանգը։ Երևանի ավագանու անդամ Անահիտ Բախշյանը ցավում է, որ այդ հաստատություններից շատերում այս օրերին մշտապես գումարներ են հավաքվում, թեև քաղաքապետարանի կողմից դա արգելված է։ Ցանկացած դրամահավաք կոռուպցիա է, հիշեցնում է նա, և միայն եզակի դեպքերում շրջանավարտից գումար պահանջելը կարող է ընդունելի լինել։ Եթե հավաքվում են վինետկա անելու համար, դա, ինչ ասեմ, դա անհրաժեշտ է։ Ուղղակի դպրոցի տնօրենը տեղ փայ չի պիտի մտնի։ Այդ ներդրում է ծնողի կողմից։ Ծնողի կողմից ներդրում է իր երեխայի համար այդ օրվա, գիտեք, գեղեցիկ է, իրենք են որոշում։ Իմ կարծիքով այդ օրվա չափորոշիչները պիտի շատ ուրվագծվի դպրոցի կողմից, մնացածը իրենք են որոշում։ Ինչ տեսակ բանում են, հագուստով են ամբիոնին կանգնում, սցենարը ինչ է գրում, ես կողմնակից չեմ դրսի սցենարներին։ Ես ամեն կերպ դպրոցում աշխատում եմ, որ իրենք անեն, իրենք գրեն։ Դրսի մարդիկ երբ մտնում են, այդտեղ սկսում է շուկայական հարաբերություններ, բնական է, պատվիրում են և այլն։